ջին ալիկ մեդիայի ծառայությամբ հյուրընկալել եմ Արտյոմ Գեգամյանին, փաստաբան, իրավաբանական գիտությունների թեկնածու եւ համանահդրական բարեփոխումների հանձնաժողովի անդամ՝ Բարձր Սպարունք Գեգամյան։ Բարձր Ս։ Ինչն է բարեփոխումը համանահդրության։ Համանահդրությունը։ Կարիքունեն դրան Հայերեն Հուլիսի 5-ն է եւ առիթից օգտվելով ես կուզենայի շնորհավորել համանահդրության Տոնի Արտիբ։ Մի տոն, որի նշանակությունը ցավոք սրտի մեջ 30-ի պատմության ընթացքում եւ հատկապես կառավարող քաղաքական ուժերի ջանկերի շնորհիվ կորսել է իր այն նշանակությունը, որը պետք է ունենար։ Հիմա ի՞նչն է փոխելու համառադրության մեջ։ Թե դեռ չեն չեն հասկանալի։ Էքե փոխել, չպետք է փոխել։ Եկեք մի երկու բառով ներկայացնեմ գործընթացը, գործընթացի հիմնական ժամանակակերական, այսինքն ժամանակակացությունը ներկայացնեմ եւ անադառնանք այն ավելի կարեւոր հարցի թե ընդհանրապես ինչու պետք է փոխենք սահմանադրությունը կամ նման անհրաժեշտություն թե ոչ եւ արդյոք սահմանադրական փոփոխությունների ճանապարհով կամ արդյոք դա է ճանապարհը մեր ազգի արժեք ճառած ճնտիների լուսման համար։ Իրավիճակը հետեւիալն է։ Վարչապետի որոշումով կազմավորվել է սահմանադրական բարեփոխումների խորհուրդ կասամանդրական բարեփոխումների հանձնաժողով խորհրդի կազմ ընդգրկված են քաղաքական ուժերի ներկայացուցիչները, հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական սեկտորի ներկայացուցիչները, ինչպես նաև ազգային ժողովում ներկայացած քաղաքական, այսինքն թե խորհրդարանական եւ թե արտախորհրդարանական։ Ա կներեք ներություն կշարունակեք ընդդիմությունը կա թե չէ։ Կամ այսպես ձևավորեմ հակաիշխանական, որ որտեվ ընդդիմությունը ասած է մի քիչ բան է, լայն է ավելի հասկացությունը։ Նրանք ովքեր Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում են, այդ ուժերից կան թե ոչ։ Չեն մասնակցել հանդիպումներին, առնվազն ես ձեր աշխատանքին։ Բայց իրեն ներգրաված պիտի լինեին։ Իրենք ներգրաված չեն, իրենք ներգրաված չեն, չեն մասնակցում այդ աշխատանքներին։ Բայց ի՞նչ է կարևորը, թույլ տվեք ես նկարցնեմ, մենք ինչ ենք ուզում անել եւ արцоգ դա անرجեշտ է, արцоգ հիմա դրա հարմար պահն է դա որը դա անելու համար սկսա համալարական հանձնաժողով, բարեփոխների հանձնաժողով, որոնք եւ այդ մարդիկ մասնագետներ են եւ մեծ հաշով ըստերյուս են աշխատել են այս համալարության տեքստի վրա։ Մինչեւ դեկտեմբեր ամիսս է սույն թվականի մենք պետք է ներկայացնենք հայեցակարգը, կառավարության հաստատմանը։ Հանային քննարկումներ դրան կհաջորդեն եւ դրանից հետո մինչեւ հունիս 2023 թվական մենք կներկայացնենք արդեն նախագիծը այն փոփոխությունների որոնց անաշերտությունը մենք կբացահայտենք հենց այսօրվանից սկսած։ Չնայած մենք արդեն մի քանի ամիս է սկսել ենք մեր աշխատանքները, հանդիպումներ ենք ունենում տարբեր շահառուների հետ, այսինքն տարբեր ու առաջին մեր հանդիպումը եղել է Հայ Արաքելական Եկեղեցու հետ հանդիպել ենք Վեհապարի, դասել ենք նրա խորհուրդները, հարցեր ենք տվել, հանդիպել ենք Տեղերում Շիրակի մարզ, Վանաձոր, Վայոցձոր անդիպելեն հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ ինչպես նաև ինչպես նաև այն, այն անձանց հետ, որոնք մեր հասարակությունում վայլում են հեղինակություն, հատկապես պետական աշինության, իրավունքի, քաղաքականության հարցերում, ընդ որում պետք է ասեմ, որ հանձնաժողովը բավականին ազատ է գործում, ո, չկա որևէ քաղաքական հասարակություն կամ որևէ օրաարկի պարտադրում, չնաես պարտադրումը մի քիչ ավելի ը խիստ բարի այս պարագայում, բայց ամեն դեպքում մենք ազատ օեն հանդիպում ենք ունենում այն մարքանցը եւ բացի այդ էլ արտրադատական նախարարության կայքում տեղադրված է կա հնարավորություն բոլորի համար ներկայացնել իրենց առաջարկությունները։ Իհարկե վերադառնալով ձեր հարցին թե քաղաքական ուժերի ծովքերնի մասսակում ովքեր չէ, բնականաբար այդ մասնակցությունը նաեւ տարածվում է ցածո սերտի այն մասնագիտների վրա, որոնք ինենց մասնագիտական պոտենցիալով մեծ օգուտ կարող են տալ սակայն այհենց այդ նկատառումներով ձեռնպահանմանը պրոցեսին մասնակցել ես ձեռնպահանվում գնահատականներ տալուց Ա, կա որևէ այսպես ասեմ առաջա դրանք չասեմ բայց կա որևէ ինչ ասեմ բան որ այսօրվա իշխանությունները ուզում են անեն եւ դուք պետք է դրա օրինական հիմքերը ստեղծեք այսինքն օրինակ նիկոլ Փաշինյանը ուզում է որ վերականգնի կառավարման նախագահական համակարգը ինքը դառնա նախագահ։ Էդպիսի բանկա օթում, չեմ ասում ուղիղ եկել ասել, որ գիտեք ինչ կայսա կա, պիտի անենք։ Է, չեմ կարող ասել կա նոմբան թե չէ, եւ չեմ կարող ասել թե ինչու վարչապետը, կապչունդա Նիկոլ Փաշինյանը թե 1 ամիս պետք է ցանկանա դառնա նախագահ, միգուցե նախագահը ավելի լավ է ընchosen, դա կարեւոր չէ։ Չկա նոմբան, բայց հիմա ես փորձեմ հետ գալ քրքին, մենք փորձենք հասկանալ ինչի համար են նախաձեռն։ Ինչ է նախաձեռնել այս process-ը։ Եվ հետո հասկանանք արդյոք կա համանդրական մոմենտում, այսինքն կա մեր հասարակական գործընթացների իրավական գործընթացների քրիտիկական այնպիսի աստիճան, զարգացման այնպիսի աստիճան, որից հետո soeverabart տեղին ունեմ սահմանադրությունները։ Եվ հենց բնականոն սահմանադրային իրավական, պետությունների սահմանադրային երևական զարգացումները պայմանավորված են եղել հասարակությունների պետությունների կյանքում նման նման կարևոր հանգրվանային իրադարձություններով։ Հիմա հարց։ Մեզ մոլորիս արцоուկ կա նման հանգրվանային իրադարձություն կամ գե이트 մեր պատմության մեջ որը իմաստավորելու որից դասեր սովորելու եւ հաջորդ զարգացման առնվազն 15-20-30 տարվա հերանգարը ուրվագծելու համար եւ դրա իրավական, այսինքն երկրի սահմանադրական իրավական կարգի հիմունքները ամրագրելու համար մեզանաժեշտ ներող սահմանադրություն թե ոչ ինչի ասում 15-20 կամ 30 որովհետեւ սահմանադրությունների միջին տարիք ամբողջ աշխարհում դա 20 տարին է այսինքն ամեն 20 տարի 1 տարբեր պետություններում կամ տեղերում ունենում սահմանադրական բարեփոխումներ փոխում են ո սաման մի խոսքով 20 ամեն 20 տարին 1 հիմա ինչ տեղ ունեցած հայաստանի հանրապետություն 2018 թվականին ինչ ինչ այդ էլ 2015 թվականից սկսված կառավարող քաղաքական ուժի ներկայացուցիչները այն ժամանակ ընդդիմադի ընդդիմադիրներ քննադատում էին 2015 թվականի համանդրությունները որոնք են հիմնական թեզերը որ այդ համանդրությունը սերս Սարկիսյանի կոստյումն է որ այդ համանդրական հանակերեն որի միջոցով այդ կոստյումը օրինականացվել է դա եը քերսվել է հարաքվեի արդյունքները կերծվել են եւ այլն ես իմ կողմից կարող եմ Ա, անկախ նրանից համաձայնվելով թե չի համաձայնելով այս բնորոշմներից բայց ես նաեւ կարող եմ ավելացնել որ իմ կարծիքով 2015 թվականի համանդրությունը չեր արտացոլում կամ չեր հանդիսանում չհանդիսացավ մեր նախորդ համանդրական փուլերի դրամաբանական շարունակությունը Այսինքն դա արհեստական է։ Ի՞նչ կար հասարակական բանջիրականացնելու ճամանաձուցություն։ Ինչու փոխվեց ճամանաձուցությունը։ Այսինքն Ինչ է կարծում հայ ժողովրդի մեծամասնության Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ինչու փոխվել սահմանադրությունը կամ մի քանի մի քանի վերսիաներ, որոնցից մեկը մասնավորապես այն ժամանակ ղեկավարող քաղաքական ուժի կոգմից հնարավորություն ստանդարտներ եւս մեկ անգամ գալ կառավարման։ Այսինքն շրջանցել երկու անգամյա նախագահի ղեկավարման ժամկետը եւ այլ այլը ձևով դա գտնի վարչապետ իշ្នել արբես արվել 7 օրով դարձավ վարչապետ բայց չկարողացավ իշ្នել արբես դրան հաջորդեցին չեմ կարծում այստեղ պետք մենք կարող ենք խոսապել դրանից հետո դրա հետևանքով տրավամանակացSQLALCHEMYS բայց ամեն դեպքում տենց էլ այդպես էլ տեղի ունեցավ համանդրության համանդրական փոփոխություններին այնուհետև հաջորդեցին 2018 թվականի իրադարձությունները եւ այդ իրադարձությունների քաղաքական հայտարարություններում ես միշտ կհանդիպեք սահմանադրական փոփոխություններ, անցումային արտարադատություն, vetting եւ այլն եւ այլն եւ այլն, այլ, որոնց մեծ մասը իդե պետք է նշել, որ մասնագիտական կարողունակությունների բացակայության եւ այդ պատճառներով գործող ու այս կառավարության կողմից այնքան էլ հաջողությամբ չիրականացվեցին։ Ես դրա մասին բազմիցս խոսել եմ եւ իմ մասնագիտական քննադատությունները հնչեցրել եմ եւ իմ մասնագիտական նաեւ կարողությունների շարժանակում միշտ միշտ օկնություն եմ առաջարկել անկախ նրանից ովքեր են եղել կառավարման կառավարող քաղաքական ուժերը։ Ինչ մեղադրանք թեն հնչում համաներական բարեփոխումների նկատմամբ։ Նու մեր այո, մեր նկատմամբ այսպես ասած, որովհետեւ հանզնաժողովը համաներական բարեփոխումների խորհուրդը արդարադատության նախարարը որպես խորհրդի նախագահ հանդիսանում են դեմք այս process-ների։ Ինչպիսի քննադատություն են հնչում այս process-ների եւ այդ մարտկանաց կետում քննադատությունները հետևյալն են որ ինչու առ այսօր բարեփոխված չէ սահմանադրությունը այսինքն 2018 թվականից անցել է 4 տարի ինչու չի կատարվել այն առաջնային քնների չի լուսվել քնները որը միշտ հայտարարվում էր մինչև հեղափոխությունը Ա, հաջորդը դուք չեք ուզում բարեփոխել սահմանադրությունը որովհետև այս սահմանադրությունը շատ հարմար է կառավարող քաղաքական ուժի համար համար բոլոր բոլոր իմաստներով իրականում դա այդպես էլ կա։ Այսինքն, ցած շատ հարմար այն իմաստով հարմար ոչ թե սահմանադրային իրավական ընկալումների եւ ճիշտ մեթոդաբանության իմաստով հարմար։ Այս սեփական իշխանությունը ուժեղացնելու, ուժեղ պահելու իմաստով հարմար սահմանադրություն է սա։ Ավելին ասեմ, եթե 2015 թվականին դրա նախորդող ժամանակ հատվածում անձինք, որոնք որոշակի իր պատկերացումներ ունեն իրավական process-երի մասին եւ նաեւ գիտեն ովքեր են հարաբեդություն այն ժամանակ առաշնային դեմքերի տարբեր համակարգերում իշխանության օրենձի դատակա եւ այնուհետեւ մյուս կողմից վերլուծում են 2015 թվականի համանա համանդրությամբ հավանդակությունը շատ པարզ դառնում թե այս անձանցից ովքեր ինչ պաշտոններ էին զբաղեցնել սոհամանադրությունից հետո որովհետեւ համանադրության 2015 թվականի փոփոխությունների փոփոխությունների մի նպատակնել որը ըստ էության նույնիսկ չկողարկվեց այս դարի այսինքն այն անձինք որոնց պաշտոնավարման ժամկետներ լրանում կամ այլ պատճառներով որտեսի որոշակի պաշտոնական կառկավիճակ ունենան արդեն նոր համանդրության պայմաններում։ Հիմա եթե մենք կատարենք որոշակի անալոգիա այս տեսի համանդրությունը, իսկ անալոգիա կատարենք անգլիական իրավունքում ապածույցների տեսությունում հայտնի թունավոր ծառի պատուհ կոնցեպտի է։ Դա ինչ է նշանակում։ Եթե ապաթույցը ձեր կերպերվել անօրինական միջոցով, ապա այդ ապաթույցը, այսինքն եթե հիմքը նրա աղբյուրը հակօրինական է, դրա պատուհները չեն կարող օգտագործվել դատաբարությունում, թե մեгаդրանքի, թե պաշտպանության կողմ, այսինքն այդ պատուհը, որպես ապաթույց չի կարող օգտագործվել։ Հիմա այս մեր կազմից թվարկված հանգամանքների գործոնների պատճառով մի գուցե 2015 թվականի համանդրությունս հենց պետք է համարվի հենց այդ թունավոր ծառը, այսինքն այդ թունավոր աղբյուրը, որին որտեցին արհավիրքներ մեր հասարակական պետական կյանքում, որը մեծ հաշվով այդ համանդրությունը չ չoverlinelavets պետական պետական կառավարման արցունավետությունը եւ ամենակարևորը ճիշտ անասես համանդրության հիմնական ֆունկցիան գործառույթի իսկ դա որն է շատ པարզ սահմանը դնել համանդրություն տարբեր լեզուներով համանդրություն նշանակում է հիմննել այսինքն դու constitute իմ հիմնա հիմնಾದիր փաստաթուղթ չէ Գերմանիում հիմնական օրենք հայաստանի հանրապետությունում որովհետեւ իրականում ճանաչնալով պետակ պետություն ֆորմալ սակայն մենք ունեցել ենք պետական գործիչներ որոնք հենց հանդիսանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրականության հայրեր են ཐարապես ես նկատի ունեմ մասնավորապես շահումեիրաններին եւ հայտնի որոգ որ այդ փառածը որ առաջին հերթին ի՞նչ էր անում քննադատում կնադ, էր ավատատիրական կարգեր այսինքն քննադատում էր իշխանություններին եւ այնուհետեւ երկրորդ բաժնում սահմանափակում էր այդ իշխանությունը այսինքն սահմաներ դնում հիմա սահմանադրության հիմնական ֆունկցիան պետքա պետք է լինի իշխանությունների իշխանության ուզուր բացման չգիտեմ այն հասկացայ՞մ արդյոք սահմանանք դնում Նիկոլ Փաշինյանի համար որ մենք սահմանանք դնում բոլոր իշխանությունների համար եւ մենք դա չենք անում սահմանադրությունն է դա անում եւ մենք դա փորձում ենք անել հաշվի առնելով այն իրողությունները որտեղ մենք ապրում ենք հաշվի առնելով մեր նախորդ սահմանադրական փորձը զարգացման պատմությունը եւ այլն իսկ կա մտավորը եթե հաջորդ անգամ կլինի Թաթուլ Հակոբյանը ուրեմն դա ձեզ էլ կհամանա կփակի այդ սահմանադրությունը ե կան գալու թե կառավարման ի՞նչ մոդել է լինի որը կարևոր պահերից մեկը դա է ճի՞ է համանադրություն ի՞նչ է նախագահական լինելու կիսանախագահական թե խորհրդարանական ես կրկին պատասխանում ձեր հարցին թե արդյոք կա հստակ առաջադրանք քաղաքական եւ պետք է նշեմ որ մենք առ այսօր չնայած խորհրդի եւ թե հանրազգային անդամների մեծ ամաստություն հակված է պահպանել խորհրդարանական կառավարման ձեւը հակված ենք պահպանել խորթնական կառավարման ձևը, բայց չկա նման չկա նման, նման առաջադրանք։ Ինչու ենք հակված պահպանել։ Ինչու ենք հակված պահպանել, դա որովհետև կառավարման համակարգի փոփոխությունը դա ընդհանրապես բացառի գերեվի թե պետությունների կյանքում։ Նման դեպքի շատ հազվադեպ են դեպք ունեցել Վրաստանում, բայց անցյոց ժաման ժամանակահատվածে նախատեսված այդ փոփոխությունը կատարելու համար եւ ոչ թե մեր նման անմիջապես Moldovայում, որը ի դեպ այդ փոփոխությունները կառավարման համակարգի, կառավարման կարգի հակաս համանդրական են ճանաչվել, այսինքն խուսափելով կառավարման համակարգի կարգի ավելի ճիշտ հ, հաճախակի փոփոխություններից, շատերը գտնում են, որ պետք է պահպանեն, բայց դա չի նշանակում, որ այդպես էլ կլինի, որովհետև մեծ հաշվով տեղի է ունենալու հanakv, մեծ եւ տեղի ուննալու դրան նախորդող արդեն ավելի լայն հասարակական քննարկումներ։ Կախված ինչպիսի, ինչպիսի պահանջ, ինչպիսի պահճ կձևակերպվի, ը մարտկանց կողմից այդ ավելի շատ ցանկալի է մասնագետների եւ պետական պրոցեսներում ներգրաված մարտկանց կողմից Դուկաս նշեցի 20 տարին միջինը որ փոխվում է Հայաստանում 95-ին է ընդունվել այս օրը ասամանադրություն այդ այդ օրը հիշում եք նախորդ հանրթարանական ընտրությունների օրեր քանի տարի անց էր 25 դրանից հետո մի անգամ 2003-ին մի անգամ 2005-ին Չէ 2005-ին 3-ին էլա չընդունվեց օրը 2005-ին 2005-ին Հետո 2015-ին, այսինքն մեր մոտ դրա համար են, էլի, երևի ասում, որ ամեն նախագահ ուզում է իր համար ճակամարություն ունի։ Հիշում եմ ասում էին, ասում էին, ասում էին Սա Լևոնի ճակամարությունն է, բայց Լևոն Տերպետյան չմնաց։ Հետո ասում էին Քոչարյանինն է, Քոչարյանն էլ չմնաց։ Հետո ասեցին Սերժինն է, բայց Սերժը մնաց ամեն դեպքում։ Սերսարքյանի դեպքում կարծեք թե այդ էտ բանը պահպանվեց։ Սահմանադրական փոփոխությունները ընդհանրապես պետք է վերաբերել պահպանողական։ Այսինքն փոփոխություն կատրելուց առաջ ավելի շատ պետք է մտածել եւ փորձել իհայտ բերել արդյոք կա փոփոխության անհրաժեշտությունը թե չէ։ Ես կարծում եմ մենք ավելի լուր խնդրի հետ գործ ունենք, դա իրավագիտակցության, բաց ինչ բացակայությունն է, կամ ցածր մակարդակը, ինչ է իրավագիտակցությունը։ Դա մեր վերաբերմունքն է, մեր ներքին վերաբերմունքն է, հասարակություն ու արկա պետություն իրավական երիտների վերաբերյալ օրենքի վերաբերյալ, ինչքանով է կարևոր օրենքը, ինչքանով է կարևոր համանդրությունը։ Արդյոք ես եթե ուզեմ երրորդ ժամկետում առաջադրվել, արդյոք համանդրությունը կարելի է փոխել, այսինքն իմ ցանկությունը ավելի կարևոր է, քո ցանկություն չի կարող դա այլ պայ, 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 գործունեով պայմանավորված եղել, դա կարևոր չի։ Բայց ես ամբողջ զանգվածը, այսինքն այն մոտիվացիան, որ մենք փոխում ենք համանդրությունը անձնական նպատակներին ծառայեցնելով։ Այսա հենց իրավագիտակցության բացակայությունն է։ Եվ ես սկզբում նշեցի, որ այս տոնի նշանակությունը մեծ հաշվով շատ փոքր է։ Այն չի ինչ պետք է լիներ Հայաստանի հանրապետության համար։ Դա նրանում է, որ շարքային մարդկանց համար անգամ տոնել չի։ Մարդիկ արդարացիորեն արդարացիորեն հիաստափել են այն վերաբերմունքից, որ կառավարող քաղաքական ուժերս կսած sense Հայաստանի հանրապետության անկախության առաջին նորմանից այն վերաբերմունքից որոնք այդ մարտիկ ուժերը դեն իրենց այդ աֆիլիացված անձինք կառույցներ ուղղություն քաղաքական ուժեր այսինքն քնքարավորող այլ իրավիճակում էլիտական սերուցք համարվող զանգվածի վերաբերմունքից իրավական եւ ասամ երերուի ների եւ համանդրության նկատմամբ այսինքն այնպիսի այնպիսի անհարգալից վերաբերմունքի եղել օրենքի համանդրության նկատմամբ պատմականորեն որը մարտիկ արդարացի օրենք չեն կարծում որ այստոն է կամ համանալույցն է որպես փաստաթուղթ եւ առայլն եւս այն վարժությունը որ մենք իմանում ենք որի համանրական բարեփոխում դա որով է նշանակություն ունի բայց բայց պետք է մենք փորձենք պետք է մենք փորձենք ամեն դեպքում այս process-ի լրջությունը ոչ թե լրջությունը այլ process-ին հավորդել ժողովրդականություն մարտիկ պետք է հետաքրքրվեն այս գործընթացով այսինքն ինչքան ավելի շատ առաջարկություններ մենք ստանանք այնքան մենականաբար լսելի կդարձնենք եթե դրանք վերաբերել են եթե դրանք համանդրական կառխավորման առարկային կփորձենք այդ բոլոր առաջարկությունները հաշվի առնել համանդրական այդ գործընթացում եւ բացի այդ կարծում եմ մեր բախտ այսպես ասած ինչ որ իմաստով չի বেরել որովհետեւ մեր կյանքում ընդնանում են ավելի սուր քաղաքական process-ներ դրա համար մի գուցե մարդկանց հետաքրքրությունը համանդրական բարեփոխումների նկատմամբ այդքան էլ մեծ չէ Բայց ես հուսով եմ, որ նշեցի ժամանակ դեր կա, հուսով եմ, որ ժամանակի ընթացքում կկարողանան այս հարցերին լուծում ներտա։ Ցավոք, ծրտի երևի մեր ժամանակ է չի երեկում խոսել բովանդակության մասին, եք ինչ ենք ուզում բਾਰੇ փոխել եւ ինչու է սա կարեւոր։ Ինչ ենք ուզում բਾਰੇ փոխել եւ ինչու է կարեւոր հերիքում է ժամանակը։ Ասեմ, նախ 2015 թվականի համանդրությունը մարդու իրավունքների իմաստով ինչքան էլ ընդդում են որ դա առաջ են թացել, բայց առնվազն ձևական ֆորմալի իմաստով եւ եւ սոցիալական իրա կողների տեսանկին զբավականին առաջ են թացել տվականի սահմանադրությամբ դրան կամրագրված են ոչ թե մարդու իրավունքները եւ հետեւաբար պետական պարտականությունը այլ դրանք ամրագրված են որպես նպատակներ տեղական ինքնակառավարման հարցերում կարծում եմ 2015 թվականի սահմանադրությունը եապես ը զեղացել է կամ եթասել է կառավարության կա հնարավորությունները միջամտել տեղական նշանակության գործերին այսինքն այն գործերին կամ այն հարցերին որոնք թե տեղական ինքնակառավարման եվրոպական խարտիայի համաձայն եւ թե տեղական ինքնակառավարման եյուտյանը համաձայն պետք է որ լինեին տեղական ինքնակառավարման այսպես ասած դաշտում բազմատի վարձակական բնականաբար իշխանությունների տարանջատման հետ կապված եւ կառավարության ձեւավորման, հաշվետվության հաստատման եւ այլն, այսինքն եթե ավելի ընդհանուր տերմիներով մենք կոչվում ենք խորհրդարանական հանրապետություն, բայց խորթանը մեծ հաշվով հասարարապետական ավելի ճիշտ համակարգ է։ եւ գիտեք, որ բազմիցս խոսվել է նաեւ նախագահի լիազորությունների voirshaki ուժեղացման մասին, որտեսի նախագահ կարողանա իրական իմաստով մասնակցել իշխանությունների զսպման եւ հակակշիռների այս մեխանիզմին եւ կատարել իր իր բալանսավորման եւ անաչար արբիտրի դեր կարողանա մեծ հաշվով կատարել։ Կան այլ այլ այլ, այլ, այլ հանգամանքներ, որոնք ուզում եմ։ Օրինակ, առաջարկություններ հնչեցին մեր վերջին հանդիպումների ժամանակ, որ պետք է ազգային ժողովին զրկել համաներդրական համաներդրության փոփոխություն կատարելու իրավունքից։ Գիտեք, նոր համաներդրությունը 2015 թվականին ազգային ժողովին տալիս է անորավություն որոշակի հարցերով կատարել համանդրական բարեփոխում առանց նշանակելու հանակվե։ Հիմա մարտիկ ասում են, հա, մարտիկ ասում են, այո, զորու մարտիկ ասում են, որ այն որն բავականին գրագետ ձևակերպումներով հիմնավորված, որ չպետք է ազգային ժողովը ունենան մանդլիազորություն։ Հիմա մենք դա կքննարկենք եւ բոլոր հարցերը, որ հարցադրումների առաջարկները, որ հնչում է, մենք դա անում ենք։ Մյուս կարևոր հանգամանքներից մեկը փոփոխությունն է, որ մենք ուզում ենք կատարել, դա Սփյուռքի ինտեգրման մեր ներքաղաքական процеսներին ղարավարմանը մենք մասնակցության բարձրացման հարցն է։ Այդ դա հետաքրքիր է։ Սա շատ հետաքրքիր է, շատ հետաքրքիր է Թաթուլի ինձ համար, որովհետեւ մենք ունենք մեծ Սփյուર્ક, մեր ազգային, եթե Սփյուર્ક Հայաստան հավանենք հավաքական միավոր, այդ հավանական միավորի սոցիալական, ֆինանսական, ինտելեկտուալ ռեսուրսների 80%-ը, իհարկե, այս հաշվարկը շատ պայմանական է, բայց տարբեր աղբյուրներում դուք դա կարող եք հանդիպել, դա աշխարհագրական իմաստով Հայաստանի հարավպետությունում չէ։ Հիմա հարցը առաջանում է, ինչպես դա, ինչպես կամ փորձենք այդ գravitացիայի կենտրոնը դարձնել Հայաստանի հարավպետությունը, որով հետև այդպես էլ պետք է լինի, եթե մենք ունենք պետականություն, աղբյուրը ստեղա, ստեղից պետք է սկսի ամեն ինչ բայց քանի որ այստեղի մեր տեղական համակարգերը այնքան էլ չեն որ մարդկանց մեծ հաջողությունների հասնելու հնարավորություն չեն տալիս որովհետև գրեթե նույնն էշանակ մեզ մոտ ովքեր են եղել հաջողակները պետական պաշտոնյաները, չգիտեմ, ինչը <s> մենք ժամանակները ստեղծելած ասեմ, բայց այսինքն մեր աջողության մոդելները, որոնց երիտասարդները պետք է ծկեն, դրանք արժեքային համակարգի միastով եղել են, են, են մեծաշխարհում անընդունելի։ Դրա համար հաջորդակ մարտիկ մենք ավելի շատ ունենք սփյուրք, որով հետև համակարգ են այդպես։ Մենք ունենք Նոբելյան մրցանակակիր, որը միգուցե իրեն կարելի հասնել արժույք Հայաստանում մնալու պայմաններում ինքը գիտության մեջ կաշներ այդ նվաճումներին եւ արժույքներին։ Ավելի շատ ոչ քան թե, այո։ Հիմա Միուս կոմիս մենք ունենք համանդրական համանախապակումներ քաղաքացիության, այսինքն՝ միայն Հայաստանի հանրապետության քաղաքացի լինելու պահանջ, միայն Հայաստանի հանրապետությունն որոշակի ժամանակահատված ապրելու պահանջ եւ այլն։ Այսինքն սրանով մենք համանախապակում են բազմաթիվ մարդկանց հնարավորությունները, որպիսիք ցան եւ օկուտտան հանրապետությանը։ Կա դրա կոնտրարգումենտը իհարկե, որ դա ազգային անվտանգության հարց է եւ այլն, սակայն և ավելի բարձր ձևով ձևակերպում ասում մ դրսում ապրում են ուրիշտեղ ուզում են հայաստանի կառավարման մասնակցեն չեք ուզում գալ հայաստանում զերկանքներ գրել Մենք այստեղ ուրիշ հարցուն ենք որովհետեւ հայաստանում կառավարման մասնակցել է միշտ եղել են նյութական գույքային բարեկներ կուտակելու միջոց Հիմա մենք մեր քաղաքացիներին չենք կարող համոզել որ գիտես ինչ որ ենթադրենք ինչ որ մեկը ձգտում է սյուրքից ուզում է քաղաքական կյանքին մալումը նախարար դառնա ու ፕրեզիդենտ դառնա ինքը չի եկել գույքային դու չես կարող այդ մարդուն համոզ Ինչ պետք է արվի։ Պետք է ամեն դեպքում հնարավորություն տալ։ Գոնե գոնե մարդկանց, որոնք իսկապես ուզում են նպաստել և ժամանակի ընթացքում կօգտվեն այդ կարծրատիպը։ Այդ կարծրատիպը նույնպես զարգավորվել է ժամանակի ընթացքում։ Կաշառակերություն, չգիտեմ, տաղանդներ եւ այլն։ Այդ այս ամբողջ այդ զանգվածի շնորհիվ կամ հետևանքով ավելի ճիշտ ոչ թե շնորհիվ հիմա այս նոր մարդկանց շնորհիվ ես ես կարծում որ սփյուրքը տալիս է այդ այդ հնարավորից կա այդ պոտենցիալը բարձրապես մենք պետք այդ է, է ենց, որդ որդ որ այդ հ هزار ուղղեցի համագործակցության միջոցով գոնե ուղենք ճիշտի նշանակումն այս հաջորդ օրը համագործակցուն մեր ներքաղաքականքի իհարկե դա երկրilateral գործընթաց է բայց գոնե այդ ուղերձը եթե կառավարությունը հայաստանի հանրապետության հերիս սփյուրքի մեր հայրենակիցերին ասի որ Աρνը وازն թույլացնում եմ այդ սահմանապակումները։ Ենթադրենք նստակետության ցենը սահմանում են 1 տարի։ Հա։ Կամ երկրների ցանկ ենք սահմանում, ասում ենք այս երկրների քաղաքացիները, որոնք նաև Հայաստանի հանրապետության քաղաքացին են, նրանք այո կարող են զբաղեցնել եւ առաջադրվել ընդհովի պաշտոնների համար։ Այսինքն որոշակի ուղեր ցավենք, որ մենք 1 քայլ առաջ ենք գաթում։ Դու ես կարծում եմ դա հضور էֆեկտ կունենա։ Ամենայն հայոցի հետ եք հանդիպել ինչ հիմնական ուղերձ կար նրա խոսքի մեջ, թե միայն դες լսում ես ինքը։ Չէ, menk ենք ավելի շատ իրեն լսում եւ կարծում եմ դա ավելի ճիշտ է, որովհետեւ մենք իրենից ավելի շատ սովոր դու բան ունենք բոլորի մասներով։ Խոսեցինք եկեղեցի պետություն հարաբերությունների մասին։ Դե շուհա է։ Այս իշխանությունից, որտեղ ական հայտ է սա, իսկ սա բաց գաղտնիք է, որ այսօրվա քաղաքական իշխանության եւ հայրակելական եկեղեցու միջև կա ակնհայտ հակասություն։ Դե հարցը որոնքին ես հակասությունները կարող են ավելի խորը կամ ավելի անznային դաշտում ու գցել լինել, դա մեծ հարցով հետաքրքրիչ է, ոչ պետությունը, ոչ եկեղեցուն։ Այսինքն եթե եկեղեցու ռեկովը պետության ռեկովի հետ ինչ որ ը դա մեծ հաշվով դա վատ է նախ եւ առաջ եւ երկրորդը դա համակարգերին կրկին համակարգերի համար ваты, բայց երկարաժամկետ իմաստով դա հետաքրքրիչ չէ։ Իսկ հիմա մենք ինչ խնդիրներ ունենք երկարաժամկետ իմաստով պետություն եկեղեցի կրոն դավանանք այս հարաբերություններում մենք ունենք կրոնական այլ կազմակերպությունների արկայություն Հայաստանի Հանապետություն, որը մեծ հաշվով ը նոր իրավույթ է չէ մենք միշտ ունեցել ենք հայարակելական եկեղեցի եւ մյուս կող, կողմից ունենք լիբերալ արժեքներ եւ մյուս կողմից ունենք կրոնի դավանանքի ազատություն այսինքն մարդիկ ազատ են դավանել եւ այլն եւ այլն եկեղեցու հիմնական մտահոգությունը հետեւաբար այս կոնտեքստում պետք է լինի եկեղեցու ավանդական դոմինանտ դերի պահպանումը ինչպես է դարվում դարվում է տարբեր ինստիտուտների կամ տարբեր ռեսուրսների միջոցով Եկեղեցին, դրա համար ակնկալում է պետության աջակցությունը եւ դրա համար եկեղեցու վերաբերյալ համաներդություն մեջ կահոդված եւ նաեւ նշվում է որ եկեղեցու եւ պետության հարաբերությունները կարող են կարգավորվել օրենքով։ Նշում է գործող համաներդությունը։ Եկեղեցին իրականացնում է մեծ տնտեսական գործունեություն այստեղ հարցեր կան բնակարար։ Քաղաքի հա, հետ կապված։ Այո, ինչպես ենք, ինչպես ենք դիտարկում եկեղեցուն որպես քաղաքացիական առևտրաշարժան առություն մասնակից։ Այսինքն արդյոք եկեղեցին այս պարագայում հանդես է գալիս որպես մասնավոր իրավունքի սուբյեկտ, այսինքն անաձանական կատեդրիա, իհարկե, հաճին դործում են միշտ նույն մրցակցային, այնուամենայնիվ նույն հարկային կամ նույն այլ դաշտերում։ Թե դե եկեղեցին պետք է ունենա որոշակի։ Սրանք հարցեր են, որոնք խորքային քննարկման առանջեշտություն ունեն։ Եվ բացի այդ, եկեղեցի եւ կրթություն, սա նույնպես մի կարևոր դաշտ է որի մասին ես կցանկանայի խոսել, սակայն մեր ժամանակը չներես վիապարք չխոսեցինք։ Այսինքն ուզում եք ասել, որ հայ հարակալականի գեղեցին մեղադրում է ոչ թե դուք եք ուզում ասել, ես եմ ընդհանրում, որ մեղադրում է, որ Հայաստանը են բերվում ադ այլ արժեքները, որոնք հարիս են հայի տեսակին, հայի գենին, հայի ավանդան։ Տեսեք, հարիս չէ, դա նույնպես հարց է, որը պետք է բանարոշել։ Նախ Այո, շատ է։ Մենք ավելի հետաքրի բաների մասին փաստորեն կարող ենք խոսել դադուքան սահմանդրական բարեփոխումների։ Դուք վրասում եք հարց չէ հայգենին, այստեղ բաներ կա, որոնք յուրաքանչյուր բառը բնորոշման կարիք որն է հայգենը։ Բայց ինքնին ինչքանով է այն հայգենը, որոնք մենք ենք հիմա ընդհանրադրաբար, ինչքանով է այդ հայգենը նույնիսկ կենսաբանական իմաստով։ Հասկան շատ լավ է դա։ Կենսաբանական իմաստով, ասենք, մոտ Տիգրան Մեծի ժամանակաշրջանում ապրող հայգեն, ինչու են ներչում Տիգ ասենք։ Սրանք հարցեր են, որոնք գիտական նույնիսկ ուսուասիրության հետաքրությունների առարկայ են, բայց կարող ենք խոսել։ Հայաստանի նախին երեք նախագահների հետ փորձել եք հանդիպել եւ ինչ։ Չէ, դեռ չենք փորձել, բայց այդ նման գավաթակ։ Դե երեկի ժամանակներ համագործակցություններ են ունեցել, հավանաբար նրանք կարող են։ Մենք նման գավաթար ունենք, մենք նման գավաթար ունենք։ Ես մեծ հույս ունեմ, որ մենքը հաջողվի կոնտակտ հաստատել եւ կհաջողվին նրանք առնվազն մի քանի րոպե իրեն ժամանակից կտրամադրեն ոչ թե ինչ որ քաղաքական հարցերի գոնե ավակ սերումը երիտասարդ երիտասարդ սերունդին ինչ որ մի բան փոխանցելու իմաստով այսինքն մենք կան ունենք նման գավաթար եւ եթե ստասվի այո կհանդիպենք կը լսենք ավակներին ամեն դեպքում փորձառության իմաստով կյանքի տարբեր հարցերի իմաստով բնականաբար պետք է լսենք Իհարկե եւ արկի պետք է լەسել այդ մարդկանց քարտիկը, հաշվի առնել հասկանալ քարտիկները արцоգ դրանք որոշակի քաղաքական շահի սպասարկելու ունեն ու vast է երկրoraj ժամքի տավելի երկրի եւ վերջում կա որևէ թվական որ հավանական է կհամարում որ հանրակվեկ ունենanak համար, թե կարող են թանապես չլինել այդ հանրակվեն հավանականության իմաստով, քանի որ Հուլիսին 2023 թվականի մենք արդեն պետք է ներկայացնենք նախագիծը, ամենայն հավանականությամբ աշտանը կնշանակվի հարակվեն, բայց հնարավոր է։ Այո, 2023 թվական, 2020։ Այսինքն դրա համար մենք ունենք բավական ժամանակ, որպեսզի բարձրացնենք համանրակա բարեփոխումներ կործված այս գործընթացի ժողովրդականությունը մարտիք պետք է հետակերպված լինես սրանով։ Տեղական ինքնակառավարման մարմինները մար պետք է ներկայացնեն իրենց առաջարկությունները, գիտեմ, նախին եւ ներկա բոլոր պետական աշխհամանадրական պաշտ, պաշտոն զբաղեցած անձինք։ մեն, Մենք մենք ինքներս շատ պրոակտիվ ենք։ Մենք ենք իրենց փորձում են, գնալ հանդիպել, որոշները ցանկանում են մենք այդ զրուցել որոշները, չէ՞, բայց գնում ենք առաջ։ Շնորհակալ եմ որ եկակ ալիք մեդիա։ Իժեսնեմ զրուցում այ Արտյոմ Եղոմյանի հետ, փաստաբան, հասարակական գիտությունների տեխնացու եւ սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամ Շառոնակ եք հետել ալիք մեդիային։